Բարև ձեզ, սարքելի հարցերի տողներ։ Եթերում բուժարուք չէ պահական առողջության հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Եվ այսօր մենք հանդիպում ենք մեզանից յուրաքանչյուրին վերաբերող թեմայով։ Ովքեր կարող են բուժվել պետական պատվերով եւ ինչպես հասնել պետ պատվերով բուժման ուղեգրմանը իրականում գործող ամենաարդյունավետ ճանապարհով։ Այս եւ երկրում բժշկական օգնության կազմակերպման մի շարք այլ հարցերի պատասխանները ներկայացնում է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության բուժօգնության քաղաքականության բաժնի պետը։ Գաղտնիք չէ, որ մեր բնակչության զգալի մասը, նույնիսկ եթե ընդգրկված է սոցիալական եւ հատուկ խմբերում, այնուամենայնիվ ճնշող մեծամասնությամբ վճարունակ չէ եւ ըստ այդմ հաճախ հարկադրված հրաժարվում է տարատեսակ բուժումներից։ Իհարկե այս հարցը մեզանում թերևս հնարավորինս համակողմանի կլուծվի միայն առողջության պարտադիր պետական ապահովագրության պայմաններում, այսուհանդերձ դրա որակը ծավալ է եւ մի շարք այլ պայմանները դեռևս անորոշ են ու հետևապես կասկածելի։ Միջդեռ բնակչությունը ունի հրատապլուծում պահանջող բազմաթիվ ու բազմաբնույթ բուժառողջապահական խնդիրներ արդեն այսօր։ Հենց սրանց լուծման այսօրվա միջոցները եւ գործող կարգը կներկայացնի մասնագետը։ Մեր ամբողջ բնակչության համար պետությունը երաշխավորում է միշտ անվճար առողջության առաջնային պահպանման ծառայությունները։ Դա այն ծառայություններն են, որոնք մատուցվում են բնակիչների համար իրենց կողմից ընտրված պոլիկլինիկաներում։ Եթե դա քաղաքային վայրերում պոլիկլինիկաներն են, գյուղական վայրերում մենք ունենք գյուղական ամբուլատորիաներ եւ առողջության կենտրոններ։ Այստեղ հիշեցնենք, որ հնարավորություն ունի անհատը փոխելու իր բժշկին, եթե դժգոհ է այդ ծառայությունից։ Իհարկե, այդ կարգն էլ է գործում եւ անձը մեր ցանկացած բնակիչ իրավունք ունի իր ընտրությունը կատարելու եւ ընտրել առողջության առաջնային պահպանման բժիշկ, առաջնային օղակի մասնագետ եւ ըստ այդմ ընտրելու նաեւ առողջության առաջնային պահպանման ծառայություններ մատուցող բժշկական հաստատություն, պոլիկլինիկա կամ գյուղական հաստատությունները բժշկական։ Քնարղոնյան, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության բուժօգնության քաղաքականության վարչության պետ։ Առողջության առաջնային պահպանման հաստատությունները ունեն նախարարի հրամանով հաստատված ծավալներ, որոնք մատուցում է պետությունը անվճար սկզբունքով բոլոր բնակիչների համար։ Եվ մեր բնակիչները կանխարգելիչ նպատակներով ունեն այցի հնարավորություն պոլիկլինիկա, առանց որևէ մեկ առողջական խնդիր ունենալու դեպքում, եւ այդ մեկ կանխարգելիչ այցի շրջանակում անվճար հիմունքներով իրականացվում են խորհրդատվություններ եւ իրականացվում են սկրինինգային հետազոտություններ։ Մենք ունենք պոլիկլինիկաներում մի շարք նեղ մասնագիտական ծառայություններ, որտեղ նորից այդ ծառայությունը պետությունը երաշխավորում է եւ անվճար այդ խորհրդատվությունները կարող են մատուցվել, եւ ունենք իրականացման հնարավորություն լաբորատոր եւ գործիքային հետազոտությունների։ Այդ հետազոտությունների ծավալները նույնպես նախատեսված են առողջապահության նախարարի հրամանով եւ ըստ բժշկական ցուցումների դրանք նույնպես կազմակերպում են անվճար բուժօգնության շրջանակում։ Պոլիկլինիկա համակարգում հնարավոր են արդյոք վճարովի ծառայություններ։ Իհարկե հնարավոր են, այդ սահմանված ծավալներից զատ կարող են լինել ծառայություններ պոլիկլինիկաներում եւ այսօր այդ ծառայությունները կան եւ գործում են, որոնք մատուցվում են վճարովի հիմունքներով։ Այդ ծառայությունները մատուցվում են բուժ հաստատությունում առկա գնացուցակի համաձայն եւ դա այն ծառայություններն են, օրինակ, որոնք համապատասխան բուժ հաստատությունը ստացել է այդ տեսակով լիցենզիա եւ առկա է բժշկական օգնության եւ սպասարկման տեսակի լիցենզիա, բայց պետության կողմից այդ ծառայության տեսակի մասով պետական պատվեր տեղադրված չէ։ Կամ լաբորատոր գործիքային ախտորշիչ հետազոտությունների, ես նշեցի, որ մենք հստակ ծավալ ունենք սահմանված, թե դա որ հետազոտություններն են, որ պոլիկլինիկաներում արտոնվում են անվճար։ Եթե այդ ծավալից դուրս է եւ բուժ հաստատության լիցենզավորված տեսակների շրջանակում է, նույնպես այդ ծառայությունը մատուցվում է վճարովի հիմունքներով։ Վերջին տարիներին մենք հատկապես հաճախ ենք լսում տարբեր մասնագետների կոչն առային, որ հարկավոր է սերտ կապ պահպանել առողջության պահպանման առաջնային ուղակի բնակչի նախընտրած մասնագետի հետ։ Քանզի նրանց գործառույթները դարձել են որոշիչ նաեւ հիվանդանոցային համակարգում պետական պատվերով բուժվելու ուղեգրման առումով։ Պետության կողմից երաշխավորված անվճար եւ արտոնյալ պայմաններով բժշկական օգնություն եւ սպասարկում ստանալու իրավունք ունեցող բնակչության սոցիալապես անապահով ու առանձին հատուկ խմբերի ցանկ։
Ընտանեկան պաստի համակարգում ընդգրկված 28.01 միավոր եւ ավելի բարձր անապահովության միավոր ունեցող նպաստառուներ։ Առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձինք, միջև 18 տարեկան երեխաներ, հայրենական մեծ պատերազմի մասնակիցները եւ նրանց հավասարեցված անձինք, վերարտադրության տարիքի կանայք, հղիության, ծննդաբերության եւ հեծննդյան շրջանում, առանց սնողական խնամքի մնացած երեխաների թվին պատկանող անձինք 18-ից 23 տարեկան անձինք, բժշկասոցիալական փորձակնության ոլորտում իրավասու պետական մարմնի ուղեգրով լրացուցիչ բժշկական հետազոտության ենթարկվողներ, զորակոչային տարիքի անձինք հիվանդանոցային բժշկական օգնության և հիվանդանոցային փորձակնության նպատակով, զինծառայողներ և նրանց հավասարեցված անձինք, նրանց ընտանիքների անդամները, Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ, ինչպես նաև ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված, մահացած զինծառայողների ընտանիքների անդամներ, երկարամյա ծառայության կամ հաշմանդամության զինվորական կենսաթոշակ ստացող նախկին զինծառայողներ, փրկարարական ծառայողներ և նրանց ընտանիքների անդամները, կենսաթոշակի անցնելու կապակցությամբ ազատված փրկարարական ծառայողներ, հաշմանդամ դարձած փրկարարական ծառայողներ, ծառայության ընթացքում զոհված մահացած փրկարարական ծառայողների ընտանիքների անդամներ, ձերբակալվածներ, կարանավորված անձինք և ազատազրկման դատապարտվածներ, ծերանոցներում և անօթևանների ժամանակավոր կացարաններում խնամվող անձինք, բռնադատվածներ, Չեռնոբիլի ատոմակայանի վթարի վերացման աշխատանքների մասնակիցներ, մարդկանց շահագործման, տրաֆիկինգի ենթարկված անձինք, ապաստարան հայցողներ ու նրանց ընտանիքների անդամները, զինծառայության ընթացքում ստացած խեղման, վնասվածքի, հիվանդության պատճառով զորացրված անձինք, ովքեր բժշկասոցիալական փորձակնության արդյունքում հաշմանդամ չեն ճանաչվել, հիվանդանոցային բժշկական օգնության և սպասարկման բժշկասոցիալական փորձակնության ոլորտում իրավասու պետական մարմնի կողմից կազմված վերականգնողական անհատական ծրագրի շրջանակներում։ Այն քաղաքացիները, որոնք ընդգրկված են բնակության սոցանապահով և առանձին խմբերի ցանկում, ովքեր ունենում են հիվանդանոցային բուժման կարիք, նախ և առաջ դիմում են սպասարկող պոլիկլինիկա, սպասարկող պոլիկլինիկայի մասնագետին, որի կողմից ուղեգրի առկայության դեպքում նոր երաշխավորվում են հիվանդանոցային ծառայությունները։ Այդ ծառայությունները այժմ ևս կազմակերպվում են ուղեգրման սկզբունքով և ոչ միայն հիվանդանոցային ծառայությունները։ Եթե բնակիչը շահառուն, որը սոցիալական խմբերից մեկին պատկանելություն ունի և կարիք է ունենում հատուկ և դժվարամաչելի ախտորոշիչ հետազոտության, օրինակ համակարգչային տոմոգրաֆիա, մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիա և այլն, այդ ցանկի շրջանակում հետազոտությունները նույնպես ուղեգրվում են առաջնային օղակի մասնագետի կողմից սպասարկող։ Ինքնուրույնաբար այցերը հիվանդանոցային հաստատություններ, ինքնուրույնաբար այցերը հատուկ և դժվարամաչելի ախտորոշիչ հետազոտություններ իրականացնող հաստատություններ պետության կողմից երաշխավորված ծավալներում նախատեսված չեն։ Առաջնային օղակի մասնագետը դա այն մասնագետն է, որը պետք է լուծի հիմնական առողջական խնդիրները իր կողմից սպասարկվող բնակչության շրջանում և ըստ ցուցումների կազմակերպի արդեն հետագա հետազոտությունները կամ հետագա հիվանդանոցային բուժումը։ Տիկին Ղոնյան, ի՞նչ այլ հնարավորություններ ունի բնակիչը, եթե նա ծայրահեղ վիճակում է, որևէ սոցխմբում ընդգրկված չէ, այսուհանդերձ նա ունի խնդիր և անհրաժեշտություն ունի սպասարկման բուրս սպասարկում ստանալու, այնուամենայնիվ գումար չունի։ Թաղապետարանները, քաղաքապետարանը, նախարարին դիմելը, որ օղակն է գործում, ի՞նչ այլ միջոցով մարդը կարող է օգնություն ստանալ։ Մենք ունենք նման հիվանդությունների և ախտորոշումների ախտաբանական վիճակների ցանկ, անհետաձգելի բուժօգնություն և միջամտություններ պահանջող հիվանդությունների ցանկը, որոնց դեպքում անկախ սոցիալական կարգավիճակից բնակչի պետությունը արտոնում է նաև այդ ծառայությունների մատուցումը։ Այլ բան է, եթե ձեր նկարագրած անելանելի վիճակը պայմանավորված է սոցիալական վիճակով բնակչի, նման հնարավորություն դիմելու բնակիչը ևս ունի, գործում են պոլիկլինիկաներում, այն ինչու եմ շեշտում, որ կապը պահպանել սպասարկող պոլիկլինիկայի հետ, խորհրդատվություն ստանալ պոլիկլինիկայի բժշկի մոտ և այդ պոլիկլինիկաներում գործում են հանձնաժողովներ։ Հանձնաժողովային կարգով որոշակի սոցիալական հիմքերի առկայության դեպքում այն սոցիալական հիմքերը, որոնք բավարար չեն բնակչին որակվելու որպես սոցիալական խմբի պացիենտ և շահառու, որին արտոնում է պետությունը ծառայությունները երաշխավորված, բայց բնակիչ, օրինակ, եթե աղքատության նպաստի համակարգում ընդգրկված բնակիչ է, որի միավորը 28-ի շեմը չի հատել,
բայց մոտ է 28-ին, օրինակ, պայմանական ընդամենը 1 խմբի օրինակով եմ ասում։ Նման դեպքերում բնակիչները հնարավորություն ունեն բժշկական և սոցիալական հիմքերի ներկայացման պարագայում դիմել հանձնաժողովին, որը կոչվում է սոցխմբերում չընդգրկված անձանց ուղեգրող հանձնաժողով։ Եվ հանձնաժողովային կարգով յուրաքանչյուր նման դիմում քննարկվում է եւ համապատասխան ընթացք է տրվում։ Իդեպենց այս հանձնաժողովին, այսինքն սոցիալական խմբերում չդրկված մարդկանց ուղեգրման հանձնաժողով կարող են դիմել նաեւ արցախյան պատերազմի մասնակիցները, որովհետեւ ինչպես գիտեք, ռազմական գործողությունների հետևանքով առաջացած խնդիրների առումը բուժօգնություն ստանալը առանձնակի խնդիր չէ մեզանում, սակայն ահա պատերազմի մասնակիցները եւ այդ թվում Քարուրիայի մասնակիցները համենայն դեպս այս շրջանում ազատորեն օգնություն չեն կարողանում ստանալ։ Ուստի այս հարտակը հնարավորինս օգնում է նրանց հիմնավոր դեպքերում ստանալ հիվանդանոցային համակարգում բուժօգնություն պետական պատվերի շրջանակում։ Այ հենց այսօր մինչև ձեր տաղավար հասնելը ունեի նաեւ նման դեպք։ Դեպք, որը շարունակաբար դեռևս պետք է մի քանի փուլերով տարբեր վիրահատական միջամտություններ անցնի։ Եթե գործողություններով պայմանավորված առաջին միջամտությունը իրականացվել է դեռևս 2020 թվականի հոկտեմբեր ամսին, ամեն հաջորդող 6-8 ամիսը մեկ մեր պացիենտները կարիք են ունենում հաջորդ փուլերի վիրահատական միջամտությունների, պլաստիկ միջամտությունների եւ գործընթացը շարունակաբար ապահովվում է բժշկական հաստատությունների կողմից։ Պետական պատվերի շրջանակում։ Այո։ Ինչ կասեք այս մարդկանց եւ ընդհանուր առմամբ վերակառուցողական բուժումների մասին, արդյոք պետական պատվերի շրջանակում իրականացվում են։ Մենք ունենք պետական պատվեր իրականացնող մի շարք կազմակերպություններ, որտեղ ծառայության գծով տեղադրված է պետական պատվեր։ Հիմնական վերականգնողական կենտրոնները, այո, ենթակայության առումով, կազմակերպաիրավական կարգավիճակի առումով մասնավոր կազմակերպություններ են, բայց ունեն առանձին վերականգնողական ծառայության մասով պետական պատվեր։ Եվ այն բոլոր մեր շահառուները, ովքեր ընդգրկված են սոցիալական խմբերի ցանկում, ովքեր ռազմական գործողությունների արդյունքում ստացել են վիրավորում վնասված եւ իրենց ցուցված է վերականգնողական բուժումը, իսկ ցուցումները որոշվում են բժշկական եզրակացության հիման վրա, նրանց ապահովվում է պետպատվերի շրջանակներում վերականգնողական բուժում։ Իդեպ, հոգեբանական օգնության համար դեռևս հնարավոր է օգտվել Հայաստանի Հանրապետության Արտակարգ Իրավիճակների Նախարարության 911 համարով հոգեբանական օգնությունից, իսկ հոգեբուժական օգնությունը նախկինիպես շարունակում է ամբողջությամբ մնալ պետական հոգացության ներքո, թեև կան հոգեբուժական առանձին մասնավոր վճարովի ծառայություններ։ Ընդհանրապես, հիվանդանոցային համակարգում պետական պատվերով բուժօգնություն հնարավոր է ստանալ նաև ելնելով հիվանդության տեսակից և աստիճանից։ Ունենք նաև առանձին մի շարք հիվանդություններ, որոնք անկախ բնակչի սոցիալական կարգավիճակից և պատկանելությունից որևէ մեկ սոցիալական խմբի, պետությունը երաշխավորում է այդ ծառայությունների անվճար մատուցումը։ Ամբողջությամբ պետությունը հոգում է հաստատված չարակ նորագույացություններով պացիենտների վիրաբուժական միջամտությունների իրականացումը։ Եվ դա վերաբերելի է բոլոր պացիենտներին, ովքեր որ ունեն չարակ նորագույացություն ախտորոշումը և ցուցված է վիրահատական միջամտություն։ Այդ դեպքում բնակիչը որևէ վճարում չի իրականացնում, պետությունը հոգում է ծախսերը վիրահատական միջամտության մասով։ Նույնպիսի ծրագիր ունենք նորից 19 թվականից մեկնարկած, դա իշեմիկ կաթվածների ծրագիրն է, եւ եթե անձը ունի նման ախտորոշում, անկախ սոցիալական որևէ պատկանելությունից, բուժօգնությունը, դա տրոմբեկտոմիայի ծառայությունները, տրոմբոլիտիկ թերապիայի ծառայությունները ապահովում են պետական կողմից երաշխավորված անվճար բուժօգնության շրջանակներում։ Անհետաձգելի սրտի վիրահատական ծառայությունների ծրագիր ունենք, նորից բոլոր շահառուների համար է նախատեսված։ Եթե կա ախտորոշումը, պացիենտը օգտվում է անվճար ծառայություններից, սրտային վիրաբուժական ծառայություններից։ Սրտային վիրաբուժական ծառայությունների հետ կապված այսպես հարց մնաց բաց. Արդյոք մեկ ստենտն է փոխատուցվում, թե այդ պահին արձանագրված բոլոր որոշակի ցուցանիշների առկայության պարագայում պացիենտը օգտվում է ծրագրի շրջանակներում բուժօգնությունից ողջ ծավալով։ Եթե ձեր ասած երկրորդի անհրաժեշտությունը ցուցված է եւ համապատասխանում է չափորոշչի պահանջին, ծրագրի շրջանակներում նաեւ փոխատուցման ենթակա են նման դեպքերը։ Տիկին Ղոնյան, երեխաների սպասարկման հետ կապված։ Երեխաների բուժօգնության մասով նորից մինչև 18 տարեկան ամբողջ հիվանդանոցային ծառայությունները ապահովում է պետությունը երաշխավորված անվճար բժշկական օգնության եւ սպասարկման շրջանակներում։
Բնակչությանը 18 տարեկան եւ բարձր տարիքի անձանց համար պետության կողմից երաշխավորված անվճար հիվանդանոցային անհետաձգելի բժշկական օգնություն պահանջող հիվանդությունների եւ վիճակների ցանկ։ Վերակենդանացման միջոցառումներ եւ ինտենսիվ թերապիա պահանջող հիվանդություններ եւ վիճակներ, շոկային վիճակներ երկրորդ եւ ավելի աստիճանի, կոմատոզ վիճակներ, դիաբետիկ հիպերգլիկեմիկ կոմա մեկորվագնով, սուր շնչառական անբավարարություն երկրորդ աստիճանի եւ բարձր զարկերակային արյան թթվածնի պարցիալ ճնշման, 60-60 մմ սնդիկիսյուն եւ պակաս, ինչպես նաեւ զարկերակային արյան ածխատթու գազի պարցիալ ճնշման բարձրացում 50 մմ սնդիկիսյուն եւ ավելի, սրտի փորոքների ֆիբրիլացիա եւ թրթռոց տախի սիստոլիկ ձև, սրտի կանգ, էկզոգեն թունավորումներ, ալկոհոլային, մեկորվագնով, կենդանիների խայթոցից, դեղորայքային եւ քիմիական նյութերով թունավորումներ, էպիլեպտիկ ստատուս գիտակցության կորուստով, ծանր աստիճանի պրեէկլամպսիա եւ էկլամպսիա, տարբեր տեսակների էմբոլիաներ, հելփ համախտանիշ, հեմոլիզ լյարդի ферментների բարձրացում, թրոմբոցիտների քանակի իջեցում, սրտամկանի սուր ինֆարկտ, ինսուլտ, հեմորագիկ իշեմիկ, պոլիտրավմա, այսինքն խոշոր ոսկրերի կամ ներքին օրգանների համակցված վնասվածքներ, ցրտահարություն երրորդ աստիճանի, մարմնի արտաքին ծածկույթի այրվածքներ առաջին աստիճանի, մարմնի 50%-ից ավելի մակերեսով, երկրորդ աստիճանի մարմնի 10%-ից ավելի մակերեսով, երրորդ եւ չորրորդ աստիճանների այրվածքներ մարմնի 1% եւ ավելի մակերեսով, այլ հիվանդություններ եւ վիճակներ, հոգեշարժական գրգռված վիճակներ, ցնորազառանցանքային սուր վիճակներ, սուր աֆեկտիվ վիճակներ, ֆսիխոզներ, քրոնիկ հոգեկան հիվանդությունների խնամք, օնկոհեմատոլոգիական հիվանդություններ, այսինքն արյունաստեղծ հյուսվածքների չարորակ նորագույացություններ, հեմոֆիլիա, ապլաստիկ անեմիա, միելոդիսպլաստիկ համախտանիշ, օրգան համակարգերի ախտորոշված չարորակ նորագույացությունների վիրահատական բուժում, օրգան համակարգերի ախտորոշված չարորակ նորագույացությունների ճառագայթային բուժում բացառությամբ 15 եւ ավելի մեգաէլեկտրոնվոլթազորություն ունեցող բժշկական գծային արագացուցիչով իրականացող ճառագայթային բուժում, սրտամկանի սուր ինֆարկտ, սրտի անհետաձգելի վիրահատության ծրագրի շրջանակներում ստենդի տեղադրում, իշեմիկ ինսուլտ, գլխուղեղի սուր կամ ենթասուր իշեմիկ ինսուլտի բուժման ծրագրի շրջանակում, սիֆիլիսի բոլոր ձևերը, վարակիչ հիվանդություններ, ժանտախտ, տուլերեմիա, սիբիրյան խոց, դիֆթերիա, կապույտ հազ եւ հարկապույտ հազ, փայտացում, սուր պոլիոմիելիտ, սուր թորշոմած կաթվածահարություն, կատաղություն, բծավոր տիֆ, էպիդեմիկ, մալարիա, մարդու իմունային անբավարարության վիրուս, ծրբերովի իմունային անբավարարության համախտանիշ, թրշնի գրիպ, վիրուսի նոր լոգոտիպով հարուցված գրիպ, հպավառանցիկ հեմորագիկ տենդեր, բուտուլիզմ, քութեշ բարդացած ձևերը, մենինգակոկային վարակ, առաջնային սուր մենինգիտներ, այլ բակտերիային հիվանդություններ, ջրծաղիկ, բարդացած ձևերը, կարմրուկ, բարդացած ձևերը, կարմրախտ, բարդացած ձևերը, սուր վիրուսային հեպատիտներ, համաճարակային պարոտիտ, բարդացած ձևերը, վարակային մոնոնուկլեոզ, առաջնակի սուր բրուցելյոզ, գրիպ, առողջապահության նախարարության կողմից համաճարակի հայտարարման կամ բռնկումների դեպքում, խոլերա, որովայնային տիֆ և պարատիֆ, այլ սալմոնելոզային վարակներ, շիգելյոզ, չճշտված ծագումնաբանությամբ և այլ բակտերիալ ու վիրուսային սուր աղիքային հիվանդություններ, տուբերկուլյոզի բոլոր ձևերը, լեպտոսպիրոզ, լեպրա, բոր, լեգիոներների հիվանդություն, կուտենդ, բրիլի հիվանդություն, բնական ծաղիկ, լեշմանիոզ, ատիպիկ թոքաբորբ, սոդոկուս, ստրեպտոբացիլյոզ, ֆելինոզ, խելնախտ, միլիոիդոզ, նոր կորոնավիրուսային վարակ, համաճարակաբանական ներուժ ունեցող նոր առաջ եկող կամ վերադարձող այլ ախտածիներով պայմանավորված վարակներ։ Հիշեցնեմ, այս հիվանդությունների դեպքում գործում է պետական պատվերով բուժման ծրագիր։ Վերադառնալով մեր քաղաքացու առողջության պահպանման սահմանադրական իրավունքի իրագործմանը, հուշենք նաև պետական պատվերով գործող կարգը բոլոր անհետաձգելի դեպքերում, քանզի այստեղ էական է ախտաբանությունը, դրատեսակը և փուլը, ոչ թե այն տրանսպորտային միջոցը, որով մարդուն հասցրել են հիվանդանոց։ Այսինքն կխոսենք նաև շտապօգնության ծառայության դերի մասին հիվանդանոցային ծառայություններից պետական պատվերով օգտվելու առումով, միևնույն ժամանակ պարզելով մասնավոր վճարովի պայմաններով բուժ սպասարկման համավճարի սկզբունքները և արկախնդիրները արդեն այս հատվածում։ Շտապօգնության ծառայությունը արտոնված է ամբողջ բնակչության համար, այսինքն ապահովում է հանրապետության ամբողջ տարածքում շտապ և անհետաձգելի բժշկական օգնությունը և սպասարկումը պետության կողմից երաշխավորված անվճար բուժօգնության սկզբունքով։ Էական չի այս պահին դու ընդունարանում ես գտնվում ծառայության կողմից որպես տեղափոխված դեպք, թե դեպքես, որին ուղեկցել են ընկերները, հարազատները, բարեկամները, եթե հաստատվում է ախտորոշումը, ախտորոշում, որը արտոնված է ողջ բնակչության համար, ծառայությունը իրականացվում է անվճար հիմունքներով։
Հայրենական առողջապահության համակարգում գործում են բուժսպասարկման տարբեր համակարգեր. Մասնավոր վճարովի, համավճարի, պետական պատվերի, հնարավոր են բարեգործություններ լրիվ և մասնակի և այլն։ Թե որտեղ, երբ և ինչպես օգտվել այս հնարավորություններից, իմացեք առաջիկա րոպեներին։ Վերջին տարիների ընթացքում մենք ամեն օրյա ռեժիմով համոզվում ենք, որ մեր բնակչությունը բավական իրազեկված է։ Եվ իրազեկված է իր իրավունքներից, գիտեն իրենց արտոնությունները, եւ ինչու՞ չէ այս ամենը, ինչի ես ներկայացրեցի, նաեւ հրապարակային է։ Մեր այդ տեղեկացվածությունը փակված է բոլոր բժշկական հաստատություններում, տեսանելի վայրերում։ Այն հիվանդություններն ու վիճակները, որը ես թվարկեցի, դրանք տարբեր առանձին գնացող ծրագրեր են, եւ այնպես չի, որ եթե դու ծրագրի շահառու ես եւ պետությունը ամբողջությամբ հոգում է ծախսը, բժշկական հաստատությունը շահագրգռված լինի այլ բան իրականացնելու, որտեւ այդ ծրագրերով փոխհատուցվող ծառայությունները այնպես չի, որ ինչ-որ մի ընդհատում է լինում, բժշկական հաստատությունը կարող է մտածել, որ միգուցե ավելի լավ է այլ սկզբունք կիրառել եւ այլն, ոչ, պարզապես բնակչությունը պետք է իրազեկված լինի, կարող են առողջապահության նախարարության պաշտոնական կայքերում ծանոթանալ այս իշխանությունների օրոք, խոսեցինք այն մասին, որ ստոմատոլոգիական ծառայությունները պետական պատվերով տրամադրվող եւս ընդլայնվեցին։ Այսօրվա դրությամբ ի՞նչ ծավալի մասին ենք խոսում։ Ստոմ ծառայությունների մասով դա նորից կարգավորումը նույն կառավարության որոշումն է, որով սոցիալական խմբերն են սահմանված։ Պարզապես ստոմատոլոգիական ծառայությունների դեպքում նաև կա ծավալ, որը ապահովվում է արտոնյալ սկզբունքներով, համավճարային սկզբունքի կիրառմամբ, այսինքն մասնակցություն է ունենում ինչպես պետությունը, այնպես էլ պացիենտը։ Օրինակի համար ասեմ, որ առաջի խմբի հաշմանդամություն ունեցող անձինք ստոմ ծառայություններից օգտվում են ամբողջությամբ անվճար, այսինքն դա թերապևտիկ, վիրաբուժական եւ օրթոպեդիկ ստոմատոլոգիական բուժօգնությունն է։ Մյուս խմբերի պարագայում վիրաբուժական բուժօգնությունը բոլորի համար անվճար է, թերապևտիկ եւ օրթոպեդիկ բուժօգնության դեպքում ստոմատոլոգիական կան հստակ սահմանված ծավալներ, կա պարբերականություն, օրինակ օրթոպեդիկ բուժօգնության դեպքում, եւ մյուս խմբերը ստանում են բուժօգնությունը արտոնյալ պայմաններով համավճարային սկզբունքի կիրառմամբ։ Եվ թերևս մեր հանդիպման ավարտին պիտի խնդրեմ ներկայացնել ապագայի ծրագրերը, եթե կան 22 թվականի համար կամ ինչ է ակնկալվում այս դաշտում։ Մենք նախատեսում ենք ընդլայնել սկրինինգային հետազոտությունները։ Ինչպես դուք գիտեք, դեռևս 2015 թվականից առաջնային օղակում եւ հիմա էլ շարունակաբար իրականացվում են հիմնական ոչ վարակիչ հիվանդությունների մասով սկրինինգային հետազոտություններ՝ շաքարային դիաբետի, զարկերակային գերճնշման, արգանդի պարանոցի, քաղցկեղի վախահայտնաբերման սկրինինգային ծրագրերը։ Փորձարարական կարգով ընդլայնվել է ծրագիրը եւ նաեւ իրականացվում է կրծքագեղձի քաղցկեղի վախահայտնաբերման սկրինինգային ծրագիր, իրականացվելու է նաեւ Տավուշի եւ Սյունիքի մարզերում։ Առաջնային օղակում նորից փորձարարական կարգով նախատեսվում է կոլորեկտալ քաղցկեղի սկրինինգային ծրագրի ներդրում, դա որպես այսինքն ուղիղ աղիքի հաստաղիքի, այո, դա հիմնական մեր խնդիրներից մեկն է, եւ այս դեպքում վաղ հայտնաբերման սկրինինգը մեզ հնարավորություն կտա վաղ մեկնարկել բուժման գործընթացը եւ ինչու՞ չէ կանխարգելել հետագա բոլոր խնդիրները քաղցկեղի հետ կապված կոլորեկտալ, բայց դեռևս մեկնարկը տրվելու է սկրինինգային ծրագրի ձևով 1-2 բուժհաստատության մակարդակով, այն ինչ որ նախատեսում են 22 թվականին։ 22 թվականին նորից նախատեսում ենք առաջնային օղակի բարեփոխումների առաջկա տարիներին իրականացվելիք միջոցառումների ծրագրի հաստատում։ Առաջնային օղակի մասով մենք նախատեսում ենք նաև վերապատրաստման գործընթացների մեկնարկ, որը զուգահեռաբար իրականացվելու է ինչպես նորմատիվային դաշտի վերանայման, այնպես էլ տեխնիկական հագեցման եւ նաեւ կրթման գործընթացին զուգահեռ։ Եվ ինչպես դուք մեր քննարկման մեկնարկին նշեցիք, որ մենք գնում ենք ապահովագրության, չէ՞, նման համակարգ ունենալու համար, ապահովագրական համակարգ ունենալու համար մենք բոլոր ջանքերը պետք է գործադրենք վստահելի, ուժեղ եւ կայուն առողջության առաջնային պահպանման համակարգ ունենալու դեպքում։ Ես կուզենայի եւս մեկ անգամ շեշտադրում անել եւ խնդրել մեր բոլոր բնակիչներին,
այցելել պոլիկլինիկա, վստահել ձեր պոլիկլինիկայի առաջնային օղակի մասնագետին, խնդիր չունենալու պարագայում գոնե կատարել 1 կանխարգելիչ այց, իսկ խնդիր ունենալու պարագայում առավել ևս նախ եւ առաջ դիմել պոլիկլինիկա, իսկ այնուհետեւ այցելել ըստ անհրաժեշտության մյուս հաստատությունները պոլիկլինիկայի բժշկի ուղեգրմամբ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հասկանում եմ, որ որքան էլ փորձենք հնարավորինս լիարժեք տեղեկատվություն ներկայացնել երկրում գործող ձեզ համար անվճար բուժ սպասարկման կարգի մասին, միևնույն է, բաց թողումներ դեռևս կան։ Ուստի դրան կլրացնենք մեր այլ եթերաժամերին, քանզի մեր այսօրվա հանդիպումը ավարտվեց։ Մեր կապի միջոցները ձեր էկրաններին են։ Մինչև հանդիպում հաջորդույն այս օրը և ժամին։ Ցտեսություն, հնացեք առաջ։